Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյյան տապանդ է, ես ուզում եմ ողջունել ինչպես մեր Կալիֆորնիայի հեռուստադիտողներին, այնպես էլ սոցիալական ցանցերով, YouTube-ով և Facebook-ով մեզ դիտող հանդիսատեսներին և մի անգամ ևս շնորհակալություն հայտնել այն բազմաթիվ դրական արձագանքների համար, որոնք մենք ստանում ենք էլեկտրոնային փոստով, որոնք մենք ստանում ենք սոցիալական ցանցերի մեջ։ Սա նշանակում է, որ դուք մեզ հետևում եք, իսկ մեզ համար շատ կարևոր է ձեր կարծիքը, այնպես որ ես հորդորում եմ, որ դուք շարունակեք պահպանել կապը մեզ հետ։ Ուղիղ եթերում հիշեցնեմ, որ դուք կարող եք մեզ հետ կապվել Կալիֆորնիայից 818-967-5321 հեռախոսահամարով, Հայաստանից 060-35-1131 հեռախոսահամարով, իսկ մեր YouTube-ի և Facebook-ի հասցեները դուք տեսնում եք ձեր էկրաններին և միշտ կարող եք այնտեղ գտնել այս հաղորդումների տեսագրությունները ևս։ Հիշեցնեմ մի բան էլ, որ երբ մեզ դիտում եք ոչ ուղիղ եթերում, ձեր հեռախոսազանգերը ձայնագրվում են, մենք այդ հեռախոսազանգերը օգտագործում ենք ապագայում հետադարձ կապ հաղորդաշարի ժամանակ, այնպես որ մի վրհատվեք, եթե դուք դիտում եք մեզ ոչ այս ժամին։ Այսօր մենք մեր տաղավար ենք հրավիրել ռեժիսոր դրամատուրգ Խաչիկ Չալիկյանին, որին դուք անշուշտ ճանաչում եք, պարոն Չալիկյանը մեզ մոտ եղել է մի քանի անգամ, և այսօր մենք խոսելու ենք մի փոքր մշակույթից, արվեստից, հոգևոր և գաղափարական ոլորտից։ Պարոն Չալիկյան, մեր եթերներում մենք բազմից սարիթ ենք ունեցել քննարկելու մշակույթի վիճակը, և դուք բազմիցս նշել եք, որ գոյություն ունի գաղափարական վակում, մշակույթի և արվեստի բավականին վատ վիճակ, ուրեմն այսպես նիշերի իջեցում և այլն, բայց մեր վերջի հանդիպումը եղել է ուրեմն Թավշյա հեղափոխությունից առաջ։ Ես կխնդրեի ուրեմն ձեր գնահատականը Թավշյա հեղափոխության և նրա գուցե և բերած փոփոխություններին մշակույթի և հոգևորի ոլորտում։ Փոփոխությունը ահռելի է, թվում է ոչինչ չի փոխվել, և ես բառ արտառոցը հնչում, ես ինչ ունեմ ահռելի ասելով։ Իհարկե մշակույթի այսպես անմխիթար վիճակը նույնն է, ոչինչ չի փոխվել, բայց տարբերությունը ահռելի է, որտեղ փոխվել են մարդկանց պահանջները, հեղափոխությունը նոր ակնկալիքներ բերեց, և այսօրվա ակնկալիքների և մեզ մատուցվող մշակութային դաշտի միջև անդունդը այս պարագայում ուղղակի անթույլատրելի է, որտեղ ցանկացած հեղափոխություն դա նախ հոգու ոգու զարթոնք է, և եթե մենք դեր չենք կանգնում, եթե հեղափոխությունը չի բերում համարժեք մշակույթ, որտեվ երկիրը նախ, ինչպես և ամեն ինչ, նախ ձևավորվում է հոգևոր դաշտում, եթե մենք հոգևոր դաշտում չունենք այդ տեսիլը, և հոգևոր դաշտում այսօր չենք կայացնում այն երկիրը, որը ուզում ենք վաղը ունենալ, անձամբ ես մեծ թերահավատ եմ, որ այդ երկիրը կայանա, եթե դրա մշակութային հենքը այսպես վակումի մեջ է։ Ընդհանրապես մշակույթը համարվում է գլխավոր առանձնահատկությունը այս կամ այն ազգի։ Մենք կարծես թե ապրում ենք գրեթե նույն կյանքով, համայն դեպս ձգտում ենք նույնատիպ կենցաղային պայմաններում ապրել, որոշակի չափորոշիչների համապատասխան։ Կարծես թե մեր ուրեմն գործողությունները աշխատանքի արտադրության մեջ նույնն են, լինի դա ասենք աֆրիկական երկրում, Հայաստանում կամ Եվրոպայում, և տարբերությունը մեր մտքի հոգևորի հիմնականում մշակութային արժեքների մեջ է, և շատ մտածողներ միշտ, երբ որ ազգային առանձնահատկություններ են նշում, միշտ ուրեմն առաջնային են դնում մշակութայինը, և դրանից ացանցալ են դնում տնտեսականը և մնացած ուրեմն բոլոր հարցերը։ Արդյոք Թավշյա հեղափոխության սանդղակը ևս այդպիսին է։ Դուք ճիշտ ասեցիք, որ ամեն ինչ հիմքում ընկած է մշակույթը, բայց ես կուզեի նախ տարանջատեինք մշակույթ և արվեստ արտահայտությունները, ոլորտները։ Մշակույթ իհարկե մենք ունեցել ենք, ունենք, և այդ հարուստ ժառանգությունը ոչ ոք չի կարող օտարել, բայց եթե չկա այսօրվա արվեստը,
եթե մենք չունենք այն պատուհանը, որով նայելով արժևորում ենք մեր մշակույթը, այդ դեպքում այդ մշակույթը արդեն ինքն է մեզնից օտարվում։ Այսինքն շատ կարևոր է, որպեսզի գործի մշակույթի լոկոմոտիվ արվեստը, որը այսօրվա ոգու հետ կոնտակտն է։ Եվ այ մի քիչ առաջ, որ խոսում էինք, հենց հեղափոխությունը դա նախ հոգևոր հեղափոխություն էր, այսպես ասենք, վարչապետը հրճակեց արդեն տնտեսական հեղափոխություն, իսկ ինչ վաղն էլ գիտական, մյուս օրը այսպես գյուղատնտեսական, կրթական, այսինքն եթե մենք տանուլ ենք տալիս հոգևոր հեղափոխությունը, այդ դեպքում բոլոր ոլորտները դառնում են հիմնազուրկ, այսինքն հոգևորը, ոգեղենը, ես այսպես կասեի, պիտի ամեն ինչի մեջ լինի։ Ենթադրենք, օրինակ, էլի ես համաձայն եմ, որ ասում են նախաղքատությունը պիտի հաղթահարել մարդկանց ուղեղներում, բայց իսկ ինչ իշխանությունը իր ուղեղում հաղթահարելու ոչինչ չունի, ես ինչ նկատի ունեմ, այ տեսեք, սկսենք առօրյա մի այսպես աղմկոտ երևույթից, երբ որ մարդիկ գերատեսչությունները ինքնապարգևատրվում էին, իհարկե դա շատ տգեղ եւ այսպես շատ խոցելի եւ հիասթափեցնող երևույթ էր, բայց ինձ ավելի շատ մտահոգեց, որ ոչ մեկը չփորձեց հարցի մեջ խորանալ եւ փորձում էին հիմնավորել, որ այ քանի որ քիչ են աշխատավարձ ստանում, բնականաբար պիտի իրենք շահագրգռված լինեն։ Ինձ համար անհեթեթ է, այսինքն հայրենիքը սիրելը փողով է, հայրենիքին ծառայելը փող պիտի գրի իր մեջ, եթե չկա այդ նվիրումը եւ նրանք պիտի փողով երկիր կայացնեն, ես չեմ հավատում ոչ իրենց, ոչ այդ երկրին, եթե այդ զոհաբերությունը ամեն ինչի մեջ պիտի լինի։ Այ հիշենք, երբ որ Միասնիկյան ինքինը նամակով ասում էր, սոված են Բելարուսիայից նամակ էր գրում, մի քիչ գումար ուղարկի, ասում էր, խնդրում եմ, մի փոքր սպասի, աշխատավարձ ստանամ, կուղարկեմ, երբ որ ամբողջ երկիրը, դրանից առաջ էլի հիշում եք, ինչ թալաներ նույն երկրում, այսինքն եթե չկա այդ բարոյական, ոգեղեն, երկրին ծառայելու նվիրումը, անձնազոհությունը, այ եթե չկա նախ այդ հոգևոր հեղափոխությունը վերնախավի տեսիլի գիտակցության մեջ, ոչ կարելի է գյուղացուց պահանջել, որ նրա ուղեղում հեղափոխություն լինի։ Շատ լավ, ես ուզում եմ մի փոքր անդրադառնալ ձեր վերջին մտքին։ Այ դուք ասացինք իշխանությունը իր մտքում փոխելիք չունի արդյոք։ Հիմա եկեք մի փոքր հասկանանք այդ իրավիճակը։ Այդ իշխանություն կոչվածը դա ինչ-որ երևույթ է առանձին, թե դա մարդիկ են, որոնք ունեն իրենց ուրեմն մտքերը։ Եթե դուք իշխանության անվանեիք երեք, ես նկատի ունեմ Թավշյա հեղափոխությունից առաջ, ապա ինչ-որ տեղ կարելի էր հասկանալ, որովհետև տասնյակ տարիներ նույն մարդիկ իշխանության ղեկին նստած էին և այստեղ արտահայտությունը կարելի էր հասկանալ։ Հիմա դուք խոսում եք իշխանության մասին, մարդկանց մասին, որոնք ընդամենը մի քանի ամիս է, ինչ իշխանություն են, այսպես ասենք, և արդեն ասում եք իրենց մտքում փոփոխելու մասին, բայց ոչ թե մարդկանց եք ասում, այլ ասում եք այ իշխանական կեցված կունեցողներին։ Հետևաբար արդյոք չի նշանակում, որ դուք արդեն ընդունեցիք, որ այդ իշխանությունը, այդ երևույթը արդեն վարակել է այդ մարդկանց և այդ մարդիկ իրենց բոլորովին այլ վարքագծով են։ Չէ, ես ընդհակառակ ուզում եմ իշխանությանը ինքս վարակել այդ նշանչանքով։ Եվ այսպես ասեմ, երբ որ խոսում էիք մարդկանց կոնկրետ իշխանությունը անձերեն, ես այսպես ասեմ, նախ մի այսպիսի ապահովագրեմ ինձ մի շատ կեղծ ընկալումից, այսօր իհարկե ես դեմ եմ իշխանությանը այսպես քննադատելուն, որովհետև ակամայից հայտվում ես այն սև դաշտում, այն վակումում, որ այսօր լցված է չարությամբ, պատելությամբ, այսինքն այսօր իշխանությունը մենք ինքներս ենք և ամեն մեկս պիտի պատասխանատվություն վերցնի իր վրա, բայց բնականաբար ամենակարևորը բոլորիս և իշխանության համար, ես չեմ կարծում, որ այս մարդիկ եկան իշխանության և ընդամենը որոշակի ժամանակ, շատ կարճ ժամանակ անցել, այդ իշխանությունը մեր բոլորի մեջ կա ի սկզբանե, այսինքն հնարավորություն ա ստեղծվել իրենց տեսիլ իրականացնելու, այսինքն նրանք նոր պիտի ձևավորեն, ես դա չեմ ընդունում, այսինքն մենք հիմա խոսում ենք որպես իշխանություն, անկախ նրանից մենք այդ լիազորությունը ունենք թե չէ, և այդ առումով նույն, եթե էլի վերադառնանք այն ժամանակներին, ինչի մասին խոսեցինք, նույն Միասնիկյանը առաջին հերթին ինչ ուներ, ուներ երկրի տեսիլ, և այդ տեսիլի շուրջ հավաքում էր և գաղափարական մարդկանց, և դրսից էր հրավիրում այդ արժեքները կրող, այդ հավատամքը կրող մարդկանց, որ այդ երկիրը կայացներ, այսինքն ես օրինակ բերեմ, մարտի 1-ից հետո 2008 թիվներ, չէ՞,
մարտի 1-ից հետո նորահարչակ, ինքնահարչակ, այսպես ասենք, նախագահ հրավիրեց իր մոտ, եւ այնտեղ երկու հոգի էինք ընկերոջս հետ, երբ որ ինձ հարցրեց, ի՞նչ ես անում, ո՞ւ մասնիկ, աննուված, Սերժ Սարգսյան, ընկերս Աշոտ Ադամյան, այ երբ որ հարցրեց, ի՞նչ ես անում, ասի անհեթեթ անիմաստ գործով եմ զբաղված, թատրոն, կինո, հեռուստատեսություն, իսկ ինչի անհետ, այսինքն որովհետև ես այսօր պիտի փորձեմ ձևավորել մշակույթը, այսօր պիտի ձևավորի այն երկիրը, որը դուք վաղը քաղաքական դաշտում ուզում եք ունենալ, եթե դուք չգիտեք ինչ երկիր է կառուցում, իմ գործունեությունը անիմաստ է։ Դա իհարկե այդ ընկալումը չկար, նա որպես կատակ ընկալեց եւ ասեց, ոչ թե ես կառուցում եմ մրցունակ երկիր եւ այլ, ասես այսպիսի անհետ բաներ, բայց խնդիրը ի՞նչն է, այ ես այսօր էլի չգիտեմ մշակույթը ներկայացնող մարդկանց ի՞նչ երկիր կայացնելու հոգեվոր պատվերատրված, ավելին մշակույթի նախարարությունն է վերանում, դա խիստ մտահոգիչ է եւ այսօր խեղդվողներիս խնդիրը մենք ինքներս պիտի մեր ձեռքը վերցնենք վերջին հաշվով։ Շատ լավ, դուք շատ հետաքրքիր բան ասացիք, թե ինչ երկիր են կառուցում, եւ հենց մի անգամից այդ հարցը ինձ մեջ առաջացավ, իսկ լավ, իսկ իշխանության այն մասը, ձեր տերմինով խոսենք, որը լիազորություններ ունի, իրենք պատկերացնում են ինչ երկիր են կառուցում, սա մեկ, եւ երկրորդ, իշխանության այն մասը, ժողովրդին է իշխանությունը, ես իմաստով եմ ասում, որը այդ լիազորություններին տիրապետում է, պատրաստվում է խորհրդակցել իշխանության մյուս մասի հետ, որը ոչ այդ լիազորություններին չի տիրապետում։ Նախ ես չգիտեմ իշխանության կոչված լիազորություններ կրող մարդիկ այդ գիտակցությունը ունեն, թե չէ, առնվազն մշակույթի դաշտից նայելով ես այդ բանը չեմ տեսնում, ինչ որ կերպ դա պիտի արտահայտվի։ Երկրորդ, նրանք ովքեր դա տեսնում են, փնտրում են լիազորություններ դա անելու, իհարկե մշակույթը դա առաջին հերթին, ինչ ասեմ, այսպես պայքար չի լիազորություններ ստանալու կամ ինչ որ գործ անելու, ընդհանրապես գործ անելու հնարավորություն, ընդհանրապես գործունեության դաշտ, իսկ ինձ տխրեցնում է, որ այն արվեստագետները, ովքեր պայքարում են, դրոշ են բռնում, փորձում են, ինչ ասեմ, անգամ պալատ մտնել, նրանք իվերջո խեղկատակ են դառնում, եւ դա մշակույթի գործ չի, խնդիրը չի, ինքը փորձի իր համար լիազորություն ստեղծել, հացադուլ անել եւ այլ եւ այլ, այ այն տեսիլը կրող թեկուզ եւ բացառիկ իշխանության ներկայացուցիչները պիտի ունենան այդ գիտակցությունը, եւ դա իրենց խնդիրն է հենվել ճիշտ արվեստագետի վրա։ Տեսեք, պարոն Չալիկյան, իշխանությունը ըստ էության դա կազմակերպչական աշխատանք է, արվեստը, մշակույթը, հոգևորը դա բովանդակային աշխատանք է, դուք պատկերացնում եք, որ բովանդակային աշխատանքով զբաղված եւ միջև այսպես վերջին բջիջը այդ աշխատանքի մեջ մտած մարդը, իսկ ճշմարիտ արվեստագետը չի կարող ճշմարիտ արվեստ չստեղծել, եթե այդպիսի նվիրումով չտրվի իր գործին, դրան զուգահեռ կարողանա կատարել նաև կազմակերպչական աշխատանք։ Ոչ, բնականաբար չի կարող, դրանք տարբեր ոլորտներ, տարբեր շերտեր են, ես հենց այդ մասին եմ ասում, այն արվեստագետները, որոնք այսպես ճկնում են… Հետևաբար, ուրեմն, այստեղ ոչ թե արվեստագետը իրեն լիազորություն ստեղծելու խնդիրն է դրված, այլ այն մարդիկ, ովքեր պիտի ոլորտը կառավարեն եւ կազմակերպեն, որպեսզի բոլոր այդ արվեստագետների, գործիչների համար լինեն տանելի եւ ստեղծագործական պայմաններ, իրենք պիտի հասկանան, ինչը պետք է մարդկանց։ Բնականաբար, բայց այսօր դրա գիտակցությունը արդեն հաստատ կարող եմ ասել, գոյություն չունի, որտեղ տարիների ընթացքում աղավաղվելով, այսպես ասեմ, մենք այսօր նույնիսկ մենք ենք ասում, մենք եմ ասում, որովհետև դա այսպես համատարած անցնում է, մենք կորցրել ենք մշակույթի մասին իրական պատկերացումը, թե ինչ խնդիր է կրում իր վրա մշակույթը, որն է իրական արվեստը, այսինքն իսկ ինչ պատվեր պետք է տալ, նույն ինձ համար շատ տխուր է նաև այս թեմաներով խոսել արվեստագետների հետ, որովհետև մենք չգիտենք ինչ բան է այսօր, արվեստը դարձել է ստեղծագործական, ընդհանրապես ոլորտ, մասնագիտական մի շերտ, որտեղ մարդիկ չգիտես ինչի, ինչ որ զբաղ
զբաղվածություն ունեն, ինչ որ գործեր են անում, բայց արվեստի այսպես առաքելությունը լրիվ ուրիշ է, մենք մոռացել ենք, որ դա այն այսօրվա ոգու հետ կոնտակտն է, որը մարդու մեջ այն սիրո ավելցուկն է, որ այդ սիրո իմպուլսները փոխանցում է, որպեսզի հասարակությունը շարունակի հոգևոր ներդաշնակության մեջ ապրել։ Իսկ եթե այդ ընկալումը նույնիսկ արվեստագետների մոտ այսօր արդեն համատարած գոյություն չունի, մենք ինչ ենք ակնկալում իշխանությունից, այսինքն ինձ համար այսօր ուղղակի աղետալի վիճակ է, այդ առումով աղետալի վիճակ է, որովհետև մենք լինելով հոգևոր հզոր այսպես մշակութային ազգ մեր մշակութային ժառանգությամբ, ապագայի տեսիլի հետ այդ ներդաշնակության բացակայությունը մեզ այսօր մենք հայտնվել ենք օդի մեջ։ Լավ, մենք հիմա պետք է դուրս գանք կարճատև գովազդային դաթարի, ես օրդորում եմ մեր հեռուստատեսողներին մնալ մեզ հետ, գովազդից հետո մենք կշարունակենք մեր զրույցը ռեժիսոր դրամատուրգ Խաչիկ Չալիկյանի հետ։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ ուղիղ եթերում դուք դիտում եք Նոյան Տապանը և մեր հյուրն է ռեժիսոր դրամատուրգ Խաչիկ Չալիկյանը։ Պարոն Չալիկյան, մենք խոսում ենք արվեստի և բարձրաշեք արվեստի մասին։ Կա այդպիսի արվեստ հիմա Հայաստանում ստեղծելու հնարավորություն։ Այսինքն իշխանության խնդիրը արվեստի և մշակույթի բնագավառում դա ըստ երևույթին կազմակերպչական այն աշխատանքն է, որի արդյունքում արվեստագետները հնարավորություն ստանան ստեղծել այդ արվեստը, ստեղծել այդ մշակույթը, ինչը որ հետադարձ կապով հետո պիտի պայմանավորվի տվյալ երկրի հզորությունը, վերջ-վերջու երկիրը հզորը իր մշակույթով։ Ես կուզենայի ձեր գնահատականները լսել հենց այդ մասին, քաղաքականություն մշակույթի ոլորտում ինչպիսին է դա, կա այդ մշակույթը և ընդհանրապես այդ արվեստը հնարավոր է ստեղծել, թե դա արդեն մեր սերունդի խնդիրը չի։ Ես չգիտեմ բարեբախտաբար թե ցավոք, ոմանց համար ցավոք, բայց իրականում բարեբախտաբար դեռ կա այն ռեսուրսները, որը օրեցօր պակասում են վաղ գուցե արդեն չլինի, այն ռեսուրսները, որով կարելի է ձևավորել այն երկրի հոգևոր մոդելը, որտեղ վաղ ուզում ենք ապրել։ Ես նկատի ունեմ տարիների ընթացքում ուսանողների հետ առնչվելով, մինչև այսօր ես զոհեր եմ պատրաստել, որտեղ այդ ուսանողները այդ նշած զողով մոտենալով իրականությանը այս մշակութային դաշտում անելիք չունեն, բայց այսօր դրա անհրաժեշտությունը ճչում է, եթե մենք այսօր էլ կորցնենք, գուցե և արդեն վաղվա սերնդի դա պետք էլ չլինի։ Բայց առաջին հերթին մենք, ուրեմն ինչպես նշեցի, պիտի առաջին հերթին ունենանք երկրի տեսիլ, քաղաքական, իր գաղափարական, ծրագրային տեսիլ, որի շուրջ, որին պիտի ծառայեն մշակույթը, որով ակնկալում են կայացնել այդ երկրի հոգևոր դաշտը այսօր։ Եվ այդ առումով, օրինակ, այս պահին ես խոսելիս անդադ աչքիս առաջ Դոն Կիխոտն էր, այսինքն նույն Դոն Կիխոտը, երբ որ ես նման մի փորձ արեցի Դոն Կիխոտ բեմադրելու, նյութի վրա աշխատելու, և ինձ համար զարմանալի մի բացահայտում էր, որ Դոն Կիխոտը, երբ որ իրեն ներկայացնում են խելագար, ամենա սկզբից, երբ որ Սանչոյին համոզում է, որ գնան այդ իրենց թափառական ասպետությամբ զբաղվեն, ինքը ասում է Սանչո, գնանք կռվենք հողմաղացների դեմ, որպեսզի աշխարհը վերագտնի արդարությունը։ Այսինքն ինքը այսպես գիտակցված է կռվում հողամաղացների հետ, ոչ թե նրանց շփոթում է հրեշների հետ։ Այստեղ այսօրվա նույնիսկ հոգևոր դաշտում դրա անկալումը շատ քիչ է, որ այ այդ իրացիոնալ պայքարը, հոգևոր պայքարը, այսպես ասենք, փոքր մհերի կռիվը հրեշտակների է, դա շատ ավելի զորեղ է իր նշանակությամբ, քան թե կոնկրետ հրեշների հետ կռվելը։ Այսինքն նախ մենք պիտի հասկանանք, որ մշակույթը այդ իրացիոնալ պատվերն է, որը մեր շուրջը կա, այսօր իրացիոնալ բառն էլ, մետաֆիզիկա բառն էլ արժեզրկվում է, որտեղ մենք կամաց-կամաց բացահայտում ենք, որ այդ մետաֆիզիկական աշխարհը իրականում գոյություն ունի, եթե մենք չենք տեսնում, չի նշանակում, որ ինքը չկա։ Այսինքն այ ռեժիսորը եթե չի ընկալում
արվեստագետը, այն դաշտից եկող պատվերը, եթե մեր հասարակությունը առավել ևս իշխանությունը չի ընկալում այդ հեղափոխության լիցքը, որը եկել էր այդ նույն մետաֆիզիկական աշխարից եւ պատասխանատու չի այդ ոգու առաջ, ես ինչ եմ ուզում ասել, նախ մենք պիտի տեսնենք երկրի տեսիլը եւ այդ տեսիլը իրականացնող հոգեվոր լիցքերը։ Հիմա այդ առումով նախ պիտի հասկանանք իսկ ինչ բան է արվեստը։ Օրինակ այսպիսի մի քանի դատողություններ, մեջբերումներ անեմ, որ այսպես չստացվի, որ ես ինձնից հորինում եմ ինչ արժեքներ, որոնք այսպես ռեալ գոյություն չունեն։ Օրինակ Կորտասարի մոտ մի շատ հետաքրքիր վեպերից մեկում նախադասության հանդիպեցի, ասում է 2×2=4 գումարած հաշվողը։ Մեզ մոտ հաշվողը բացակայում է, համատարած մենք 2×2=4 ենք ստանում, չկա այն ոգեղեն սիրո ավելցուկը, որը իրան պոկում է գետնից և դարձնում է այսպես մղիչ ուժ։ Մի այլ արտահայտություն, իսկ ինչ բան է արվեստը, հիշեցի այս պահին Ապոլիների հայտնի արտահայտություն, ասում է կյանքը և արվեստը իրար հետ հարաբերակցվում են այնպես, ինչպես որ մարդու ոտքը և անիվը, այսինքն արվեստը իրավունք չունի ոտք ստեղծելու, ոտքը կա, ինքը պիտի անիվը ստեղծի, այսինքն դրանք այդքան պիտի իրարից տարբերվեն արվեստն ու կյանքը, իսկ մեր այսպես համատարած 2×2=4-ը վերջին հաշվով բերեց հանգեցրեց այսօրվա մեր այս սերիալային գեղագիտության, որը սպանի չէ հատկապես մեր վաղը ակնկալվող սերնդի համար։ Եվ ինչ պիտի անել հիմա, որպեսզի մենք կարողանանք այս իրավիճակը փոխել։ Եթե ես այսպես իմ նվաստ գնահատականներով փորձեմ ասել, ես խնդրում եմ գոնե այս պահը ընկալվի որպես շատ սուբյեկտիվ, մինչև այս ես անթատ փորձում եմ այդ երևույթների նայել կողքից։ Իմ համոզմամբ առաջին հերթին անհրաժեշտ է, մի քիչ առաջ որ ասվեց, կայացնել մշակույթը տեղից շարժելու լոկոմոտիվը, պետք է կայացնել արվեստը, որը միշտ այսօրվա մեջ է, ոչ ժամանակակից արվեստ չի լինում, պետք է փորձել նախ այսօրվա արվեստը կայացնել, որպեսզի այդ հոգևոր լիցքերը մենք կարողանանք փոխանցել, այդ սիրո լիցքերը փոխանցել նաև այդ ներդաշնակության ձգտող այսօրվա մեր հասարակությանը։ Եվ այդ առումով ես պատկերացնում եմ այսպես, մենք պիտի, և ասեմ, այս առումով ես մշակույթի այս վերջին նախարարի հետ եմ զրուցել, նույնիսկ այսպես ասեմ, որ նաև մեր վեհապարի հետ եմ զրուցել այդ մասին, որ առաջին հերթին մենք պիտի հոգևոր դաշտը առողջացնենք Երևանում մայրաքաղաքում ձևավորելով այ մեր ակնկալվող երկրի արվեստի կենտրոն, այսինքն մի տարածք, որտեղ մտնողը հայտնվի մեր իրական երկրի, մեր ինքնության, մեր վաղվա ակնկալվող երկրի հոգևոր դաշտում, այնտեղ գործի այսօրվա թատրոն, այսպես ասենք վաղվա թատրոն, վաղվա երաժշտություն, կերպարվեստ, ես կուզեի այնտեղ նաև ծրագիրը մի քիչ ընդարձակ է, նաև կինոստուդիան պատկերացնում ենք որպես այսպես համահայկական, որովհետև դա արդեն այսպես տեղային բնույթ չունի և գեղարվեստական խորհրդի առումով, առավել ևս ռեսուրսների և մարդկային և ֆինանսական և այլ և այլ, այսօր մենք պիտի թռիչք կատարենք և նախ այդ երկրի հոգևոր լիցքերը այսպես սպասարկող կենտրոն ձևավորվենք արվեստի, ես ասեմ, Փարիզը կարիք չունի Պոմպիդու կենտրոնի, նա այդ մշակույթը ունի, իսկ մեզ համար անհրաժեշտություն է ժամանակակից արվեստի կենտրոն, ավելին ասեմ վաղվա արվեստի կենտրոն, որտեղ հայտնվողը հայտնվի այդ երկրի հոգևոր դաշտում և մենք այդ ռեսուրսները վստահաբար այսօր ունենք, ես դա տեսնում եմ։ Ընդունեցինք ձեր ասածը, բայց ես կուզենայի փակագծերը բացել, ինչ է նշանակում ստեղծել այդպիսի արվեստի կենտրոն, եթե ավելի մանրացնենք պահանջը արվեստագետի։ Պահանջը, ես ասեցի մայրաքաղաքում, ավելին մայրաքաղաքի կենտրոնում պիտի դա լինի, տարածք, որևէ տարածք, որը ես տարածք եմ ասում, ոչ թե ասում եմ այսպես դահլիճ կամ եւ այլը, որտեվ այդտեղ ամեն ինչ պիտի լինի նոր պահանջներով թելադրված, ես նկատի չունեմ այնտեղ նյութական առումով, թող դա լինի ցեղ, թող, ուզում եմ ասել, խնդիրը դա չի, խնդիրը ես ցեղ ասեցի ու այդ բառը ինձ մի անգամից խրտնեցրեց, որտեվ մենք պիտի ստեղծենք ցեղի մեջ մի մաքուր
տարածք։ Եվ այդ տարածքի մեջ ձևավորենք, հավաքենք առաջին հերթին այն մարդկանց, ովքեր արվեստի տարբեր ոլորտներում ունեն այդ նորի ընկալումը, ունեն այսօրվա ոգին, ունեն այն երկրի տեսիլը, որի համար իրանք պիտի այդ մշակույթը կայացնեն։ Եվ եթե այնտեղ մտնողը հայտնվում է այդ երկրի հոգևոր դաշտում, ամեն առումով և ամեն ինչով, իհարկե առաջին հերթին այնտեղ ներկայացող արվեստով, ես դա պատկերացնում եմ նաև որպես համահայկական արվեստի կենտրոն, որտեղ օրինակ ես նույն թատրոնին ծառայելու մղումով շատ կուզեի, որ այնտեղ գործեր արևմտահայերեն թատրոն։ Այսինքն մենք համայն հայության ներուժը, ստեղծագործական ներուժը օգտագործելով, այսօր էլի նույն ցավոք և բարեբախտաբար մենք այստեղ ունենք նաև Սիրիայից գաղթած հոց հայրենակիցների շերտ, որոնք նաև իհարկե պիտի փորձել բոլորին ներգրավել, ովքեր, և ես վստահ եմ, եթե այսօր ամենահիվանդ օրգանիզմի համար վարակիչ բանը դա առողջ բջիջն է, և ինքը կվարակի այն մարդիկ, որոնք ամբողջ կյանքում, ինչ ասեմ, միայն այսպես ցամաքած են կերել, հանկարծ եթե նրանք տորթի համը տեսնեն, ես բնականաբար այդ մարդիկ կհայտնվեն, ես չեմ կասկածում, որովհետև դա կլինի արդեն սոցիալական միավոր, որը իր շուրջը կրելով նաև դրա անկալ լողներին, ի վերջո երկրի կայացման այդ լոկոմոտիվը կլինի, ոչ թե միայն մշակույթի։ Շատ լավ, ձեր մոտեցումը հասկանալի է։ Մենք հեռախոսազանգեր ունենք, փորձենք ընդունել նրանցից մեկը և շարունակենք խոսակցությունը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, մենք լսում ենք ձեզ, խնդրեմ համեցեք։ Մեր հերոստատուտով, այո, լսում ենք ձեզ։ Ես հետևում եմ ձեր հաղորդմանը, ես արվեստագետ եմ, և ձեր տված ցանկացած հարցին պատասխանում եք, ասեք թե ոչ մի կոնկրետ պատասխան չի տալիս, շատ ճոխ է խոսում, շատ օրինակներ է մեջ բերում, բայց կոնկրետ ոչ մի պատասխան չի տալիս ձեր հարցի վերաբերվող։ Եվ երկրորդը, արդյոք աշխարհում եք արվեստի վիճակը հիմա շատ է տարբերվում Հայաստանի արվեստի վիճակից։ Ես կուզենա այդ պատասխանը լսեի։ Շատ լավ, շնորհակալություն հարցերի համար, առաջինը գնահատական էր, ես կանդրադառնամ հետո, իսկ երկրորդ հարցի պատասխանը խնդրեմ։ Բնականաբար այդ պրոբլեմը միայն մերը չի, ամբողջ աշխարհում հոգևոր ճգնաժամը առկա է, և ասեմ, երբ որ մենք խոսում ենք արվեստի մասին որպես այսօրվա ոգու հետ կոնտակտ, արվեստի մեջ վերջի 35-40 տարում այդ կոնտակտը չի գործում, դա դարձել է մասնագիտական շերտ, որը առաջնորդում է լրիվ ուրիշ պահանջներով, ուրիշ նպատակներով։ Այսինքն, այսպես ասեմ, ես նայում եմ ֆիլմ, ինձ համար էական չէ, ֆիլմը 80-ականներին է նկարված, 90-ականներին թե երեք է նկարված, միևնույն է, այդ ֆիլմը չի արտահայտում իր ժամանակի շունչը։ Երբ որ մենք նայում ենք հին ֆիլմեր, 20-ական, 30-ական, մինչև 80-ականներ, տեսանելի է, նույնը երաժշտության մեջ, նույնը կերպարվեստում, այսինքն նշանակում է մշակութային գործունեությունը այսպես կառավարվում է որպես, այսպես բիզնես, որպես այդ մասնագիտական ինչ-որ ոլորտ և այլ և այլ, և դրա մեջ նաև բնականաբար կա քաղաքական խնդիր, որովհետև ազատ արվեստը, ժամանակակից ոգին կրող մարդը, ինքը ազատ է, և այդտեսակ մարդուն դժվար է կառավարել, այսինքն արվեստը այսօր չի ծառայում իր բուն ֆունկցիային, և հարցին եմ պատասխանում, բնականաբար այդ ճգնաժամը համաշխարհային բնույթ ունի, և այսօր ես շատ կուզեի, և եթե ոչ մենք Հայաստանում պետք է փորձենք այդ ճգնման լիցքերը տալ։ Շատ լավ, ես ինքս էլ մոտենամ ուրեմն գնահատականին, այստեղ խնդիրը հետևյալն էր։ Երբ որ ոչ արվեստագետին կամ իշխանությանը, կամ ժողովրդին, որ լիազորություն ունի, ինչպես դուք եք անվանում, պիտի ասես, որ գիտեք, արվեստի երկիր պետք է կառուցել, մշակույթի երկիր պետք է կառուցել, պետք է այդ հոգևոր կապը ստեղծել, վերջերջո այդ ամբողջը գալու է հարդարը, լավ, իսկ ինչ է պետք ձեզ դրա համար։ Չէ որ ես չեմ կարծում, որ մեր իշխանությունը պարտավոր է այսպես արվեստագետ լինել բարի ամենալավ իմաստով, այսինքն այստեղ վերջի վերջո մենք նորից վերադառնում ենք այն հարցին, որը տրվեց, խոսքը մշակույթի ոլորտում վարած քաղաքականության մասին է։ Մենք կփորձենք այս մասին ձեզ հետ զրուցել ևս մեկ գովազդային ընդմիջումից
անմիջապես հետ։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նոյան Տապանը, և մենք ուղիղ եթերում զրուցում ենք ռեժիսոր դրամատուրգ Խաչիկ Չալիկյանի հետ։ Մեզ կարելի է զանգահարել 818-967-5312 հեռախոսահամարով ԱՄՆ-ից և 060-35-1131 հեռախոսահամարով Հայաստանից։ Պարոն Չալիկյան, անդրադառնանք ուրեմն մշակութային քաղաքականության հարցին, որ վերջիվերջո, որքան ես եմ հասկանում, դա ընդհանրապես մշակութի և արվեստի պահպանման մեխն է։ Եվ ինչի մասին էլ խոսեն մեր արվեստագետները, ինչ պայմանների, ինչ ցանկությունների մասին էլ խոսեն, վերջիվերջո գալիս է խոսքը, խոսակցությունը հանգում է գումարին։ Կենտրոնը, դա ուրեմն ձեր ասած մշակութի կենտրոնը, վերջիվերջո տարածքը, դա եւս գումար է, աշխատավարձերը եւս գումար են, գովազդը դրա հանրաճանաչ դարձնել աշխարհով մեկ եւս գումար է եւ այլն։ Այսինքն մենք գալու ենք հանգենք մի խնդրի, որ ձեր ցանկություններն իրագործելու համար պետք են գումարներ, իսկ գումարները ուրեմն մեր երկիրը առայժմ դեռ չունի։ Սակայն կա հարցի մյուս կողմը։ Երկրի ղեկավարությունը, իշխանությունը պետք է պատկերացնի, ինչ բան է այդ մշակույթը։ Եվ ցավոք սրտի ես անուններ չեմ ուզում տալ, բայց մեր նախորդ տասնամյակների ընթացքում փաստորեն իշխանությունները այդ չափանիշը մշակույթի դարձրել են իրենց տեսլականի չափով, ինչքանով իրենք էին հասկանում այդ մշակույթը, ուրեմն մշակույթն էլ ուներ այդ եզրագիծը։ Եվ հիմա մենք ունենք մի քիչ այլ իրավիճակ, ես ուզում եմ ուղղակի նշել շատ հետաքրքիր փաստեր, ասենք օրինակի համար վերջերս մեր վարչապետը իր ուղերձ ժողովրդին սկսեց Հրանտ Մաթևոսյանի ուրեմն գրքից հատվածով, կամ Թումանյանից, Թումանյանի 150-ամյակներ, այսինքն հիմա մենք ունենք իշխանություն, որը բնականաբար ավելի կարդացած է, ավելի ուրեմն պատկերացում ունի մշակույթի մասին, գրականության մասին, և մի քիչ ավելի լավ է պատկերացնում երևի արվեստագետները ինչ են ուզում։ Արդյոք ուրեմն մշակույթի ոլորտում վարած քաղաքականությունը հիմա ժամանակակից իշխանությունների ձեր սրտովն է, սա առաջին հարց, և երկրորդ հարց, ինչ անել են պարագայում, երբ որ գալու ենք հանգենք մի կետի, որ մշակույթը պահելու համար ձեր ցանկացած մակարդակի վրա պետք է որոշակի գումար, որը մեր պետությունը այժմ չունի։ Որ ինձ համար գոյություն չունի, ոգեղեն աշխարհում նյութական իմպուլսները պիտի հաղթարել ստեղծագործական ճանապարհով։ Հիմա այսպես, ինչի մասին է խոսքը։ Եթե ընդհանրական խոսենք, եթե նոր ստեղծվող այդ մշակույթի միավորը ինքը իր շուրջը պիտի չձևավորեն շահագրգիռ դաշտը, որով պիտի սնվի ինքը և ստեղծագործական և նյութական ռեսուրսներով, այսինքն եթե ինքը պիտի չլինի այն պահանջված հզոր պատվերը, որը ինքը պիտի ձևավորի շահագրգիռ դաշտը, անիմաստ է հերթական ստեղծագործական միավորը ստեղծելը։ Երկրորդ շերտում, եթե այդ հարցի մասին խոսենք, այդ գումարները հիմա շատ ավելին են ծախսվում, քան կծախսվեր նոր մշակույթը կայացնելու համար։ Ինչի, որովհետև մենք այսօր փորձում ենք սնել մեռած մշակութային միավորներ, որոնք որևէ արժեք չեն ձևավորում, այսինքն մշակութային նախարարությունը, ենթադրենք ասեմ, օրինակ տարվա մեջ մոտավորապես 7-8-10 պետ պատվերա տալիս, որպիսի օրինակ թատրոնը ներկայացում անի։ Վերջի 30 տարում, երբ որ մենք անկախ երկիր ենք, 30 անգամ 10, այդ 300 ներկայացումները որևէ գեղարվեստական տեսակ, կերպար, երկրի տեսիլ ձևավորել են, թե չէ։ Այսինքն մենք այսպես ինքնաբավ մշակույթ, մշակույթը չի լինում ինքնաբավ, ինքը պիտի կայացնի ինչ-որ մի արժեք։ Ես ուզում եմ ճշտող հարց տալ, ես լավ չհասկացա ձեր ասածը, եթե եկել է պատվեր, այո, այսինքն ֆինանսավորել են ինչ-որ ներկայացում, ուրեմն բեմադրելու համար, այո, դրա հետ նաև
դուք ուզում եք, որ լիներ, որ գիտեք ինչ, կա այդ ներկայացման մեջ լավ կլիներ, որ գովերքվեր պատրիոտիզմը, ես չգիտեմ, չէ, չէ, այսպես խոսենք, բնականաբար գալիս ենք էլի առաջին հարցին, ինչ երկիր ենք կառուցում, ինչ երկրի մշակույթ, եթե մշակութային քաղաքականություն չունենք, եթե մշակույթի նախարարություն, ես համաձայն եմ, պիտի հանել այդ մշակույթի նախարարությունը ավելորդ օրգան էր, չնայած եթե որևէ երկրում չլիներ մշակույթի նախարարություն, մեզ մոտ անհրաժեշտ էր, բայց մշակույթի նախարարությունը նախ այդ մշակութային տեսիլ կրողների, մշակութային քաղաքականություն մշակողների, եթե մշակույթի նախարարությունը պատվեր է տալիս, ինքը պիտի իմանա, դա ինչ գեղարվեստական պատվեր է, ինչին է ծառայում, ինչ երկրի ես այստեղ գաղափարականի մասին չեմ խոսում, ես խոսում եմ գեղարվեստական տեսակի, մտածողության, ճաշակի, այն երկրի գեղարվեստական արժեհամակարգը կայացնելու մասին, որը մենք ուզում ենք վաղը կայացնել նույն տնտեսական հեղափոխությամբ և այլ, և այլ, և այլ, այսինքն, եթե մենք պետ պատվերը տալիս ենք, ինչ ասեմ, ուղղակի այդ օրգանիզմները սնելու համար, դա այսպես, ես դա եմ ասում, եթե այսօր մենք չունենայինք թատրոն, կինո, կերպարվեստ, եթե չունենայինք մշակույթ, չունենայինք հեռուստատեսություն, ամենացավալի օղակը, ոնց որ մեր վարչապետը ասեց, եկեք մշակույթի նախարարությունը մի երկու ամսով փակենք, որևէ բան կփոխվի, իհարկե չէր փոխվի, բայց նույն կերպ, եթե մեր բոլոր նախարարությունները փակենք, ոչինչ չէր փոխվի, այսինքն համակարգային հզոր մի այլ մտածողություն է պետք, եւ լավ, տեսեք, այստեղ էլի խնդիր կա, որ ես կուզենայի ձեզ հետ քննարկել, մեր իշխանության տեսլական այս պահին, որքան կարելի է դատել իրենց թե կառավարության ծրագրից, թե մոտեցումներից, թե տարբեր ելույթներից, դա ուրեմն ազատական գաղափարներն են, և ուրեմն շուկայական տնտեսության, ազատ շուկայական տնտեսությունը, ազատ շուկայական տնտեսությունը, որտեղ պետությունը ունենա մինիմալ միջամտելու դեր, այսինքն ամեն ինչ կարգավորում է շուկայի անտեսանելի ձեռքը, այս պարագայում առաջանում է անմիջապես գաղափար ինքնաֆինանսավորվող արվեստի մասին, այսինքն եթե այդ արվեստ արժեք է ներկայացնում, դա պիտի գնահատվի հասարակության կողմից, իսկ եթե դա գնահատվում է հասարակության կողմից, ապա դա կֆինանսավորվի հենց մյուս հասարակության կողմից, արդյոք այս ճանապարհը ձեզ համար ընդունելի է ինքնաֆինանսավորվող արվեստ հասկացություն? Նախ սկսենք սկզբից, այդ ազատական մտածողությունը արվեստում ոչ թե, այսինքն ի վերջո ազատական քաղաքականությունը գալիս է անազատ մարդկանց պահանջից, ես մի քիչ ավելի խորքային եթե մոտենանք, այսպես ասեմ, այ մտածում ենք սահմանադրություն փոխելու մասին, ինձ համար անհեթեթ է, այսինքն մարդիկ պիտի օրենքով լավ ապրեն, օրենքով հայրենիքը սիրեն, օրենքով չգողանան, այսինքն մենք մտել ենք մի դաշտ, որը մերը չի, որն է դրա բարոյական ակունքը, եթե ինչ ասեմ, մարդը ընտանիքը պիտի սիրի, իր կողքինին պիտի սիրի, որովհետև օրենքը պահանջում, ես չեմ ընդունում ոչ այդ մարդում, ոչ օրենքը, այդ բարոյական հիմքը ի վերջո եթե չկա, ինչի, օրինակ ժամանակին մեր երկիրը կոչվել է նաև երկիր դրախտավայր, աստվածային օրենքների երկիր, և ես վստահ եմ այնտեղ մենք սահմանադրություն չենք ունեցել, այսպես քրեական օրենսգիրք չենք ունեցել, այսինքն եթե չկան բարոյական գործող օրենքներ, ես գրված օրենքներին չեմ հավատում. Հիմա տեսեք, դուք շատ ճիշտ եք ասում, և դա հայտնի է, որ եթե ուրեմն բարոյական դաշտում գործես, եթե մարդը բարոյական վարվի, իրեն ոչ մի իրավական օրենք էլ պետք չի, այսինքն իրավունքը, իրավական օրենքները գրվում են այն դեպքում, երբ մարդը դատարում է լինել բարոյական դաշտում, ես հասկանում եմ ձեր այսպես բուրըն ցանկությունը մարդուն դեպի նորից բարոյական դաշտ քաշելը, որտեղ այդ օրենքները այլևս նշանակություն չեն ունենա, այո, բայց ցույց տվեք այդ ճանապարհը. Մեր ժողովրդը ցույց տվեց երկու հեղափոխությունների մեր ժամանակներում, եղած երկու հեղափոխության ժամանակ էլ մենք ունեինք նոր մարդ, եթե հիշում եք, ինչ ասեմ, այն գազոն չտրորող մարդը ամիսներ հետո սկսեց անտառներ կտրել, երբ որ այդ արժեքները ոտնատակ տրվեցին, երբ որ այդ հեղափոխությունը ի վերջո չստեղծեց իր մշակույթը,
Նույն ոչ ոք օրենք չեր դրել այնտեղ, որ ժողովուրդ այս վերջին հեղափոխության, Թավշյա հեղափոխության հրապարակում հավաքվելուց հետո առավոտյան պիտի մաքրեք, ավլեք այդ ամենը։ Մարդիկ ինքնակամ ավելում էին, այսինքն եթե այդ ոգին սնվի, սնվի նաև մշակույթով, արվեստով, առաջին հերթին իշխանավորների տեսիլներով, նրանց որակական նոր հատկանիշներով, ես կարծում եմ, որ այդ օրենքները ի վերջո ծիծաղելի կդառնան եւ ինքն իրեն չէ, ես մի քիչ ծայրեղ եմ ասում, որ պիտի չլինեն, պիտի ոստիկան չլինի, բայց այսպես ասեմ, ընդհանրական, եթե ձևակերպեմ, արդարադատության փոխարեն ես ուզում եմ ունենալ արդարության նախարարություն, մոտավորապես այսպես։ Ես նույնիսկ եմ կրկնում, ես լրիվ հասկանում եմ ձեր մոտեցումը, դուք ընտանիքում ձեր հարաբերությունները իրավունքով չեք կարգավորում, բայց նույն արևմուտքում հիմա ընդունված են նաև ուրեմն ամուսնական կոնտրակտները։ Սա այն խնդիրն է, որ տեսնում եք, որ նույնիսկ ընտանիք սկսում է մոտք գործել իրավական ուրեմն կանոնները, որովհետև փորձը ցույց է տալիս, որ անգամ ընտանիքում այդ ամենափոքր միավորում բարոյական կարգավորման նորմերը, ասենք, թե միշտ չի, որ աշխատում են։ Հիմա ես նորից եմ կրկնում հարցը, ցույց տվեք այն ճանապարհ, ես ձեր ցանկությունը կարող եմ ողջունել միայն, որ մարդիկ ապրեն ոչ թե օրենքի երկրում, այլ մարդիկ ապրեն բարոյականության երկրում, այստեղ իրոք օրենքների անհրաժեշտությունը կկորչի որպես այդպեսին, բայց կա այդպիսի ճանապարհ, որ մարդը կրկին վերադառնա այդ բարոյական կարգավորումների դաշտ։ Ես կարծում եմ, հատկապես մենք հայերի ինքնության մեջ այդ ազդակները շատ հզոր գոյություն ունեն, նույնիսկ պատմության ընթացքում, երբ որ նայում ենք, եթե հեղափոխություններ են եղել, ինչպես մեր աչքի առաջ նաև անցյալում, դրանք եղել են զուտ հոգևոր հիմքի վրա, Պավլիկյաններ, թոնրակեցիներ, վերջի ասում եմ մեր տեսած հոգևոր շարժումները, այսինքն ցանկացած խնդիր իր մեջ ունի նյութական և հոգևոր շերտեր, եթե մենք հոգևոր շերտը բերում ենք առաջի պլան, ինքը շատ-շատ խնդիրներ իր հետ լուծում է, այսինքն ես ասում եմ, այդ հեղափոխության լիցքերի ժամանակ նույն բանտից դուրս բերած մարդիկ, ովքեր եկել էին երկրաշարժի ժամանակ օգնություն ցույց տալու, հետո բոլորը ինքնական վերադարձել էին, նույն մի օրվա մեջ կաշառակերը դադարեց կաշառակեր լինել, գողություն գոյություն չուներ, մարդասիրությունը եւ այլ, այսինքն մենք պիտի այդ լիցքերը չկորցնենք եւ քաղաքական դաշտում, մենք առանց էլ մի քիչ ստորադասեցինք, իջանք ավելի նվազ դաշտ սկզբից դեպի քաղաքական հոգևորից, հետո ավելի նվազ այդտեղից դեպի փողի դաշտ, ամեն ինչ վերջին հաշվով բուրգի գագաթից է կառավարվում, եթե այդ գագաթը ոգեղեն առումով այդ լիցքերը կրի, այդ լիցքերը փոխանցի, ամեն նոր մենք հոգևոր սնունդ ստանանք եւ քաղաքական դաշտից, այլ ես չեմ խոսում մշակութային արվեստում ստեղծող լիցքերից, ես կարծում եմ այս ժողովուրդը իր ինքնությունը վերագկնի, գտնի, եւ ես այսպես ասեմ, եթե աշխարհում չկա որևէ երկիր, որտեղ առաջնայինը լինեն բարոյական հոգևոր նորմերը, ես վստահաբար կարող եմ ասել, նաև ուսանողների հետ աշխատելով, որտեղ ինձ համար այդ հարաբերությունների մեջ ամենամեծ արվեստը մարդկային հարաբերություններն են, եթե այդտեղ այդ ոգեղեն լիցքերը չեն գործում, ոնց որ հասարակության մեջ, քաղաքական լիցքերի մեջ հոգևոր չափանիշները չեն գործում, մնացածները օրենքով կամ ուժով չես կարող ստեղծել, այդ դեպքում հայը թողնում փախնում է իր հայրենիքը օտար տեղերում փնտրելու, եւ բնականաբար չի գտնի։ Շատ լավ, պաստորեն մեզ պակասում է հենց այդ արդարության զգացումը, որը որ գալիս է բարոյական նորմերի չաշխատելուց, եւ հիմա եթե մարդիկ տեսնում են, որ դա չի աշխատում, փորձում են դարձնել երկիրը օրենքի երկիր, օրենքով կարգավորող երկիր, որ միայն օրենքը լինի բոլորի խնդիրը, բայց դե օրենքը չի նայում այնտեղ հանգամանքներին, եւ բոլոր հանգամանքների համար հնարավոր չի օրենք անել։ Շատ լավ, իսկ արվեստը արդյոք անում է իր գործը, որպեսզի այդ լիցքերը, որ դուք ասում եք, այդ երկրի տեսլական, այդ բարոյական նորմերով կարգավորվող երկրի կամ մարդու վարքագիծը քարոզի որպես բարձրագույն արժեք։ Ես այսպես ասեմ, ձեր հարցին մի քիչ էլի փորձեմ հոգևոր շերտում պատասխանել, ուրեմն մարդկությունը այսօր հիմնականում իր տեսիլը նյութապաշտությունն է, կուտակել, ունենալ,
բայց նույնիսկ ավետարանում որ գրված է ցանկացիր եւ կունենաս, դա նշանակում է եթե դու ցանկանում ես, արդեն ունես, այսինքն եթե դու ինչ որ ես չեմ կարող այս բաժակը, ինչպես իր մեջի ջուրը կարող եմ խմել, բայց այդ բաժակը չեմ կարող խմել, որ իմը դառնա, այս բաժակը իմն է, եթե ես իրեն սիրում եմ, երկիրինն է, եթե ես իրեն սիրում եմ։ Հիմա այդ առումով մարդիկ ձգտում են հաճույքի, հաջողության, երբ որ դա գուցե եւ իրենց ամենա այսպես նվիրական նպատակն է, բայց դա կեղծ նպատակ է, որտեվ հաճույքն էլ, հաջողությունն էլ վերջին հաշվով պայմանավորված է իրավիճակով, պայմաններով, էլ ես չեմ ասում, որ հաճույքի մեջ նաեւ թաքնված եւ ոչ թաքնված մեղքերի զգացում կա, որը լիարժեք երջանկություն չի կարող բերել, այսինքն ֆրանսիացի Էմիլ Սյորան այսպիսի մի նախադասություն ունի, ասում է, որ միակ արժեքը դա ուրախությունն է։ Շատ լավ, քանի որ մեր հաղորդման ժամանակը մոտեցավ իր ավարտին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Չալիկյան մեր հրավերը ընդունելու համար, հուսանք որ Հայաստանի արվեստը եւ ժամանակակից արվեստը իր նպատակին կծառայի եւ այդ բարձրագույն արժեքները կսկսի կրկին քարոզել ուրեմն մեր ժողովրդի մեջ եւ մեր ժողովուրդը կդառնա ել ավելի բարոյական եւ կսկսի ապրել ավելի շատ բարոյական նորմերով, քան իրավական։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր հաղորդման մասնակցության համար, իսկ մեր հեռուստադիտողներին ուզում եմ մաղթել ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։